Ռեկավարի համար տեղ թողեք, որպեսզի կարողանա իր գործողությունն անի։ Դուս են գալիս այդ տեղ։ Եկեք ես կոմ։ Բժիշկ պատրաստեց, բժիշկ ես կոմից կարող եք։ Արդական առաջադրանք ամբողջությամբ կատարելու համար կարևոր նշանակություն ունի նաև զինծառայողների առողջական վիճակի ապահովումը, ամրապնդումը, հնարավորինս կար ժամանակահատվածում վերականգնումը շարքում։ Այդ գործում կարևոր տեղ է զբաղվում նաև ժամանակի և լիարժեք առաջին ուժողության կազմակերպումը։ Յուրաքանչյուր հետախուզական խմբում մեկ զինծառայող հանդիսանում է որպես սանհրահանգիչ, իսկ մնացած զինծառայողները ունակ են կատարելու առաջին բուժօգնության համար նախատեսված միջոցառումները՝ կոնսերվացքի անշարժացումը և վիրավորների տեղափոխումը մարտի դաշտից։ Առաջին զույգը կատարում է հնդերակի սեղմով վիրակապական անհատական փաթեթի միջոցով և ներերակային ներարկման միացում։ Երկրորդ զույգը կատարում է վիրակապություն աչքի և գլխի հատվածում ստացած վնասվածքի դեպքում։ Հետախուզական խմբերը ապահովված են առաջի բուժօգնության համար նախատեսված պայուսակներով, որտեղ առկա են Մալվա 24 տիպի պարաշուտը սպորտային պարաշուտ է համարվում, ունի հորիզոնական մեծ արագություն, ուստի 10 մետր վարկյան արագություն։ Ինչպես նաև կառավարվող պարաշուտներ են և նախատեսված են Պարոն նախարար 1780-ական գետի ղեկավար Ներուշադրությանը ներկայացնում հատուկ նշանակի աստորաբաժաններում օգտագործվող ավտոմոբիլային միջոցները։ ՈՒԱԶ Պատրիոտ 23632, ՈՒԱԶ Պատրիոտ 23602, Նիսան Նավարը և ԳԱԶ 3018 մարկաշի ավտոմոբիլային միջոցները, որոնք նախատեսված են հետախուզական խմբերը արագ և ճիշտ ժամանակին հատկացած վայր հասնելու մեթակարգմանների։ Մի խմբի համար նախատեսված է 2 մեքենա, մի խմբի մեքենայի մեջ տեղավորվում է խումբը, իսկ մեքենայի մեջ տեղավորվում է խմբի համար նախատեսված իրերը։